բանակի բարձրաստիճանի որակը, այժմ հոգևորական է։ Տիկնակ եւ պարոնայ գիտաժողովի հարգելի մասնակիցներ, իսկապես զարմանալի է, որ այն օրերին, երբ աշխարհը զբաղված է FIFA-ի աշխարհի գավաթի խաղերը դիտելով եւ վերլուծելով խաղացողների ու մրցավարների ելույթները, Եվրոմիության ներկայացուցիչները ի թիվս այլոց միայն բանավոր աջակցություն են ցուցաբերում մեզ, եւ ինչպես նախկինում մեր սև օրերին, նրանք ոչ նրանց չի հետաքրքրում, բացի Հայաստանում Ստամբուլի կոնվենցիայի վավերացման հանելուց։ Կանանց իրավունքները ամրագրված են եվրոպական երկրների մեծ մասի, եթե ոչ բոլորի, ներառյալ Հայաստանի եւ Կովկասի մնացյալ երկրների սահմանադրություններում։ Ավելին, կանանց նկատմամբ բռնությունը դատապարտվում է հայաստանյան ճարակերական եկեղեցու կողմից առանց որևէ պայմանների, որովհետեւ ցավալիորեն ճիշտ է, որ կանանց նկատմամբ բռնությունը չի բխում այլ բանից, քան դատապարտելի մտածելակերպից եւ մի շարք սովորույթների հետամնացությունից։ Ինչպես ընդանեկան բռնության մյուս գործողությունները, կանանց նկատմամբ բռնությունը եւ նրա շահագործումը կապված է ոչ թե օրենքների բացակայության, այլ հոգեվոր եւ բարոյական բարձր արժեքների բացակայության հետ, մտքի եւ հոգու իրական շահագործման հետ։ Բայց եթե Եվրոպայում ոմանց համար հոգեվոր հոգի բարակապակցությունը անտեղի է բնդելով, որ հոգին չի կարելի տեսնել, նույն կերպ մենք չպետք է հավատանք որևէ մտքի, որը նույնպես չի կարելի տեսնել։ Համաձայն կոնվենցիայի 4-րդ հոդվածի 3-րդ մասում գրվածքին, իրականացնել դրույթները բոլորի կողմից, որոնք պահպանվում են առանց որևէ խտրություն դնելու, ինչպես սեռի, գենդերի, ռասայական, գույնի, լեզվի, կրոնի, քաղաքական կամ այլախոհության, ազգային կամ սոցիալական ծագման, գենդերական ինքնության, ամուսնական կարգավիճակի կամ այլ իրավիճակի մասին։ Այս իրավունքների հետ կապված ոմանց իրավունքների խրախուսման մեջ կան ահռելի հակասություններ ուրիշների իրավունքների հաշվին։ Ոմանց համար գենդերային ինքնության իրավունքները կհակասեն կրոնական իրավունքներին։ Հայտնի փաստ է, որ գենդերային ինքնությունը ներառում է ԼԳԲՏ-ի և նրանց, ովքեր ծառայում են իրենց իրավունքների լիակատար խթանմանը և առաջխաղացմանը, որպես առաջնային այլոց դեմ։ Այնտեղ է, որ հակասության մեջ է մտնում կրոնի հետ, քանի որ կրոնն ունի իր դրույթները, կանոնները, աստվածային և մարդկային օրենքները, որոնք գերազանցում են բոլոր այլ մարդկանց կյանքում, ովքեր ԼԳԲՏ-ի իրավունքները կործանարար են համարում ամուսնության և ընտանիքի ինստիտուտի համար։ Եվրոպայի խորհուրդը կնոջ տղամարդու կամ անհատի սահմանման մեջ անտեսել է սահմանել, թե ինչ է ամուսնությունը կամ ինչ է ընտանիքը։ Եթե ոմանց համար ընտանիքը կազմում է ցանկացած երկու սիրող մարդկանց միություն, անկախ սեռից, որոնք կարող են լինել գեյ, լեսբուհի, տրանսսեքսուալ, քուեր և այլն, ապա մյուսների համար, ովքեր ընդգրկված են իրենց հավատքով և կրոնով, դա մեկ տղամարդու և մեկ կնոջ միությունն է ամրագրված օրենքով, գրանցված օրենքով։ Ահա դա է հագնված հոդվածը, որով փորձ է կատարվում քանդել քրիստոնեության և ավանդական արժեքներ ու դրանց ոչնչացմանը հանձնել այն Եվրոպայում, որը վաղուց որոշել էր հրաժարվել իր հավատքից և արժեքներից։ Մեջքով թեքվել Քրիստոս կրկչից և դառնալ ստրուկ ծառայելու այն օրակարգերին, որոնք ծառայում է իրենց տերերին և ձգտում ոչնչացնել Տեր Հիսուս Քրիստոսի խոսքը, նրա եկեղեցին ու իր առաքելությունն այստեղ երկրի վրա։ Նույն կերպ ամուսնական կարգավիճակ կապակցությունը կարող է նշանակել ամուրի, ամուսնացած, այլիացած լինելու կարգավիճակ։ Ուրիշների համար ամուսնացած անձը կարող է ունենալ շատ անձերի սերն ու կապը, ինչպիսիք էլ բազմակիներն ու բազմամուսինները։ Ով իրավունք ունի սահմանելու, որ միասեռական իրավունք ունի սիրահարվել և ամուսնանալ մեկ այլ տղամարդու, իսկ բազմակին անձը չի կարող ամուսնանալ բազմաթիվ կանանց հետ։ Ինչու կարող է լեզվուհին ամուսնացած լինել մեկ այլ կնոջ հետ, բայց ուրիշ մի կին չի կարող մի քանի տղամարդ ունենալ որպես ամուսին։ Ով է որոշել, որ տրանսսեքսուալը, տրանսգենդերը կարող է փոխել իր սեռը ամեն տարի կամ 5 տարի մեկ անգամ իր կարգավիճակը կամ ինքնության դրույթները շահագործելու նպատակով։ Ստամբուլի կոնվենցիան իր արտաքին տեսքով և ձևակերպմամբ կարծես պաշտպանում է կանանց բռնությունից, մի բան, որի կողքին Սուրբ եկեղեցին և յուրաքանչյուր հայ քրիստոնյա կանգնածը համաձայն է և պաշտպանում է, սակայն Ստամբուլի կոնվենցիայի տեքստի ձևակերպումը կանանց պաշտպանության փողի տակ նպաստում է միասեռական միություններին, երրորդ սեռերի ճանաչմանը, ընտանիքի սահմանման ոչնչացմանը, մարդու և կնոջ բնականոն, բնական ըմբռնման և տղամարդ և կին բարերի սահմանմանը։
Ցանկանում եմ դիմել բոլոր նրանց, ովքեր քաջալերում են Ստամբուլի կոնվենցիայի վավերացմանը, որոնց թվում է հատկապես Եվրոպական Միության Պատվիրակության նախագահ Տիգին Անդրե Վիկտորինին։ Իր բոլոր հոդվածներով, երբ մի կողմից փորձում է պաշտպանել կանանց և աղջիկների կյանքը, Ստամբուլյան կոնվենցիան առաջին հերթին անտեսում է չծնված երեխաների կյանքի իրավունքը։ Նրանց, ովքեր դաժան մահապատժի են ենթարկվում, կտոր-կտոր են արվում աբորտների կլինիկաներում, իրենց իսկ մոր որոշման։ Ցանկանում ենք պայքարել կանանց անդամահատման, սպանության և մահվան դեմ, այդ դեպքում ինչու չծնված մարդկանց իրավունքները չեք պաշտպանում։ Ցանկանում եմ, որ ձեր կեղծավորությունը ներառել բոլոր մարդկանց իրավունքները, ոչ թե ընտրությունից սկսելով, այլ նախ կյանքից, եթե դու լինեիք այդքան մարդու իրավունքների չեմպիոն, այլ ոչ թե ընտրության իրավունքի։ Սուրբ եկեղեցու համար ցանկացած կնոջ նկատմամբ կամ ցանկացած անհատի նկատմամբ որևէ ձևի գործություն պետք է դատապարտվի, հետապնդվի և պատժվի օրենքին համապատասխան։ Հայաստանում և արտասահմանում հայ կանայք ցավոք հաջող ենթարկվում են նվաստացուցիչ վիրավորական հարաբերությունների հիմնականում կրթության բացակայության պատճառներով, որոշ ընտանիքների կողմից իրենց որդիների սխալ դաստիարակության և խմիչքի ազդեցության, հետամնաց մտածելակերպի, տղամարդկանց դաժան, շովինիստական և անընդունելի մտածելակերպի պատճառով։ Սա մշակույթի և մտածելակերպի խնդիր է, որը միանշանակ պետք է փոխվի։ Տղամարդիկ պետք է սիրեն և հարգեն իրենց կանանց, հարգեն նրանց որպես հաջորդ սերնդի մայրերի, քանի որ Հայաստանում մայրության սահմանումը սուրբ է։ Մի կողմից դա մեր սոցիալական խնդիրներից մեկն է, որի վրա պետք է աշխատել Հայաստանի իրավահաջորդ բոլոր կառավարությունները։ Իսկ մյուս կողմից նաև անընդունելի է ոչ ավանդական խեղաթյուրված նոր խորտ սովորույթները, ընտանիքի այլանդակումը, արժեքների և սուրբ ավանդույթների դեգրադացումը, մի բան, որը խորապես ներդրված է գործնականում առաջ է մղվում Եվրոպական Միության կողմից որպես առաջնային և այլ իրավունքների նկատմամբ գերակա։ Եվրոպայի կողմերգությունը այն է, որ կառավարությունները պաշտպանում են իրավունքները, բայց անտեսում են մնայուն արժեքները, երբեք չսովորեցնելու ճիշտ ու սխալը։ Եվրոպան կարող է մշակել և իրականացնել տասնյակ կոնվենցիաներ, բայց բռնությունը և կանանց սեռական շահագործումը կշարունակեն միևնույն ձևով, ինչպես մենք բախվում ենք հրազենային բռնություններին այստեղ ԱՄՆ-ում, դասենք ունենալու պահելու խնդիրը չէ։ Դա մենթալիտետի և բռնության խնդիր է, որը զուգորդվում է թմրամիջոցների տարածմամբ, հիվանդ մտածելակերպով, որին ավելանում է բռնությունն ու դեգրադացումը, մահվան և կործանման մշակույթի տարածումը և երեխաների զերծված անկյալ դաստիարակությունը քանդված ընտանիքներում։ Արցախում այսօր հայերը ապրում են իրենց կյանքի ամենասեր օրերը։ Ավելի քան 120 000 տղամարդ, կին, երեխա, ծերեր շրջապատված են ազերիներով, որոնք ձեր աչքի առաջ և ձեր լուր բերանների դեմ իրականացրել են 15-ից 23, 98-ից 90 թվականների ցեղասպանությունը, և որոնք զարգացրտորեն պատրաստ են սպանել Արցախի ծաքսորել բոլոր հայերին, ջնջել նրանց հազարամյա հայ քրիստոնեական ժառանգությունը։ Ինչու արցախահայության իրավունքները խստորեն և ուժով պաշտպանված չեն Թուրքիայի և Ադրբեջանի մահվան մեքենաներից, ի տարբերություն Կոսովոյի կամ Ուկրաինայի։ Երբ խոսքը վերաբերվում էր նշված տարածքների, Եվրոպան շտապեց գում արձեն ու զինվորներ դրամադրել, բայց այդ նույն մարդու իրավունքներ սիրող Եվրոպայի համար նրանց ներկայացուցիչները կույր են, կաղ են, համր և անփույթ են, քանի որ ըստ երևույթին հայերի արյունը էժան է, աղբարտղի արժանի, և նրանք արժանի չեն Կոսովոյի կամ Ուկրաինայի նման վերաբերմունքի։ Մենք ոչ մի բառ չլսեցինք Ադրբեջանի դեմ Եվրոպական պատժամիջոցների մասին, երբ հայ կանանց բռնապարեցին, նրանց աչքերը հանեցին, ոտքերն ու գլուխը կտրեցին սեպտեմբերի 13-ին, գանգերի մեջ քարեր դրեցին։ Որպես եվրոպացիներ, ձեր ահելի կեղծավորությունը անչափ ու անսահման է, գրադարաններ լուծնելու չափ։ Եթե արցախցի տղամարդկանց, կանանց, երեխաների կյանքը ձեզ համար ոչինչ է նշանակում, ապա ձեր կոնվենցիան և դրա բոլոր հոդվածները ոչինչ են նշանակում մեզ հայերիս համար, և ձեր երկակի չափանիշները, ցեղասպան երկրների հետ գործարքները, հարստությունների հետապնդումը, դիզումը, գործարքներն ու համաձայնագրերը մշտապես աջակցված ձեր կողմից, միանալով ձեր մեծագույն կեղծավորության, ձեր պարտադրած կոնվենցիան դարձնում է մարդկային արժեքների, ազգության, ընտանիքի և ինքնության նսեմացման ևս մեկ անարժեք կորստյան գիր։
Harganov, Տեր Սերյոբ Քահանա, Հայաստանյան Ծառայելական Սուրբ Եկեղեցի։ Շնորհակալ եմ։